Պահպանվի դեռ երկար ժամանակ, Քրիստինե։ Գևորգ Քամենյանի դեպս այսօրվա օրակարգը կարծես թե սպառված է, վաղը ինչ կարևոր միջոցառումներ են նախատեսված։ Քրիստինե, ճիշտ ասած, այսօրվա օրակարգը դեռ սպառված չէ, որովհետև դուք իմ մեջ գետևում կարող եք տեսնել նախագահ Սարգսյանի ավտոշարասյունը, հենց այս պահին մեր ղեկավարը գտնվում է Ռուսաստանում Հայաստանի դեսպանության, այստեղ տեղի ունենում պարգևատրման արարողություն, այդ մասին մեր ռեպորտաժը կլինի վաղը, քանի որ արարողությունը, ինչպես նշեցի, դեռ ընթացքի մեջ է, ուղղակի նշեմ, որ պարգևատրվում են հայ ռուսական բարեկամության գործում իրենց ավանդը ներդրած մի խումբ պետական և հասարակական քաղաքական գործիչներ։ Ինչ վերաբերում է վաղվա օրակարգային օրվան, ապա վաղը կա 3 հանդիպում, դրանց առաջինը կլինի Դաշնային խորհրդում և Սերժ Սարգսյանը կհանդիպի Վալենտինա Մոտվիենկոյի հետ, այնուհետև նախատեսված է հանդիպում պետական դումայի ղեկավար Բորիս Գրզլովի հետ և քիչ ավելի ուշ նախատեսված է ստույցյան ամենաառանցքային հանդիպումը Ռուսաստանի Դաշնության Ղեկավարության ղեկավար վարչապետ Վլադիմիր Պուտինի հետ։ Այդ հանդիպումից որոշակի ժամանակ անց էլ Հայաստանի Ղեկավարությունը երկրի ղեկավար գլխավորությամբ կվերադառնա Երևան և Հայաստանի նորակառք պատմության մեջ Հայաստանի նախագահների առաջին պետական այցը Ռուսաստան դրանով կավարտվի։ Քրիստինե։ Շնորհակալություն, Գևորգ, ձեզանից ակնկալում ենք նոր լուրեր նաև մեր վաղվա թողարկումներում։ Ես հիշեցնեմ, Մոսկվայից մեզ հետ ուղիղ կապի մեջ էր իմ գործընկեր Գևորգ Ալթունյանը, այնտեղ շարունակվում է Հայաստանի նախագահի առաջին պետական այցը։ Այցի այսօրվա օրակարգը փաստորեն դեռ սպառված չէ եւ ինչպես նշեց իմ գործընկերը, այս պահին Մոսկվայում Հայաստանի դեսպանատանը ընդանում է պարգևատրման արարողություն, պարգևատրվում են հայ-ռուսական հարաբերություններում ավանդ ունեցող պետական գործիչներ, այս մասին եւս առավել մանրամասն Գևորգ Ալթունյանը մեզ տեղեկություններ կհաղորդի վաղը։ Ես նաեւ հիշեցնեմ, որ պետական այցի երրորդ օրը եւս բավական հագեցած է, նախատեսված են 3 կարևոր հանդիպումներ՝ Վալենտինա Մատվիենկոյի, Բորիս Գրիզլովի եւ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Վլադիմիր Պուտինի հետ։ Այս հանդիպումներից հետո միայն Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորած պատվիրակությունը կվերադառնա Երևան, պետական այցը կավարտվի վաղը երեկոյան։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը Բախի, Պուլենկի և Բրամսի ստեղծագործությունների կատարման Պարամ Խաչատրյան համերգասրահում տեղի է ունեցել վերադարձի փառատոնի հանդիսավոր փակումը։ Փառատոնի ընթացքում Երևանում հանդես են եկել համաշխարհային բեմերը նվաճած արտիստներ։ Հանդիսատեսը հնարավորություն է ունեցել ունկնդրելու ջութակահար Հրաչյա Ավանեսյանի, դաշնակահար Մարիանա Շիրինյանի, Աշոտ Խաչատրյանի, Վազգեն Վարդանյանի կատարումները։ Փառատոնը կազմակերպվել է Հայաստանի նախագահի տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո և Վիվաս MTS-ի հովանավորությամբ։ Կիևում անցկացվող ԱՊՀ անդամ պետությունների ստեղծագործական ու գիտական մտավորականության 6-րդ ֆորումի շրջանակում տեղի է ունեցել ԱՊՀ պետությունների մշակույթի նախարարների հանդիպումը, որի ընթացքում առաջարկվել է 2012-ին ԱՊՀ մշակութային մայրաքաղաք հռչակել Երևանը։ 2012-ից ռոտացիոն կարգով Հայաստանը ստանձնելու է նաև ԱՊՀ մշակութային խորհրդի նախագահությունը։ Կիևյան հանդիպման ընթացքում խոսելով ԱՊՀ տարածքում հումանիտար համագործակցության մասին, Հայաստանի մշակույթի նախարարը դրական է գնահատել համագործակցության ներկայիս գործընթացը, օգտակար համարելով այն ԱՊՀ երկրների միջև հատկապես մշակութային կապերն ամրապնդելու գործում։ Քննարկումներ են գնում, որի արդյունքում ձևակերպվում են նախագծեր։ Շատ ուրախալի է, որ այդ նախագծերի թիրախային խումբը կամաց-կամաց արդեն դարձավ երիտասարդություն։ Հայաստանում, օրինակ այս պահին, երբ մենք այստեղ ենք, մեկնարկում են միանգամից 3 ծրագրեր ԱՊՀ երկրների, որոնք ֆինանսավորվում են միջպետական հիմնադրամի կողմից։ Այսօր ավարտվել է Հայաստանի վարչապետի գավաթ 2011 ֆուտբոլային մրցաշարը։ Սեպտեմբերի 26-ից մեկնարկած այս ֆուտբոլային միջոցառումը բացառապես ուղղված է պետական կառավարման մարմինների աշխատակիցների ֆիզիկական ակտիվացմանը, մասսայական սպորտի և առողջ ապրելակերպի արմատավորմանը պաշտոնյաների շրջանում, ինչպես նաև աշխատանքային բարեկամական կապերի ամրապնդմանը։
Ֆուտբոլային մրցաշարի նախաձեռնողը կառավարությունն է, կազմակերպիչները վստահեցնում են, որ վարչապետի գավաթի խաղարկությունը կայացած է, քանի որ յուրաքանչյուր տարի կառավարման մարմինները լրջորեն են պատրաստվում այդ մրցությանը և ակտիվորեն մասնակցում։ Շուրջ 1 ամիս անցկացված թեժ մրցապայքարից հետո այսօր հանդիպեցին եզրափակիչ դուրս եկած կրթության և գիտության ու գլխավոր դատախազության թիմերը։ Լարված պայքարից հետո հաղթող ճանաչվեց գլխավոր դատախազության թիմը 1-0 հաշվով։ Հաղթող և մրցանակակիր թիմերին վարչապետն անձամբ հանձնեց գավաթն ու մրցանակները։ Ես շնորհավորում եմ գլխավոր դատախազության թիմին հաղթանակի կապակցությամբ, ինչպես նաև շնորհավորում եմ բոլոր մեր թիմերին, որոնք մասնակցեցին այս մրցաշարին։ Կարծում եմ, որ կհամաձայնվեք, որ մենք բոլորս ենք դուրս գալիս այս հիասքանչ տոնից հաղթանակած։ Եվ մեր վերջին տեսանյութը, որի հերոսները արտասովոր ձեռագրերով մարդիկ են ու ձախլիկները։ Պարզվում է, ձեռագիրը ոչ միայն կարող է մատնել մարդու էությունը, այլև դրանով հնարավոր է գուշակել ապագան, ախտորոշել հիվանդությունները։ Փոքրիկ տարօրինակություններ Մայա Խաչատրյանի ռեպորտաժում։ Մենակ ես բառը կանգով։ Եղբոր ձեռագիրը Դավիթին ափերից հանում է, Վիգենն ամեն օր քոլեջից վերադառնում է մի ամբողջ տետր դասախոսությամբ, էջը չսկսած ավարտվում է։ Բացի այդ, պատկերը կդառնա ոչ այնքան պարզ։ Օբսուրատորը ըստ կարուսվածքի լինում է սկավառակաձև, կոնաձև և գլանաձև։ Մասնագիտական տերմինների տարափն այն էլ Վիգենի հեղինակային տառատեսակով ընտանիքի անդամները նույնիսկ չեն փորձում վերծանել, անիմաստ է, ինչ պատահեց, որ որդու գրիչն սկսեց աշակերտական տետրերը լցնել անընդեռնելի նախադասություններով, հանելուկ է պատասխանը մայրն է փորձում գտնել։ Որպեսզի ինքը տենց կոմպլեքսներով չլինի, տվեցի կարատեի, որ մի քիչ գոնե շրջապատում ավելի ազատ լինի, էլի, տվեց երևի սկսեց հենց բնավորությունը փոխվել։ Վիգենն էլ բացատրում է, ձեռագիրը ծանրաբեռնված ցանկի արդյունքն է, մայրիկին նվիրած փոքրիկ Վիգենի տոնական բացիկներում ամեն ինչ պարզ ու հասկանալի է, հիմա նա պատրաստի մաղթանքներ է հղում։ Ուսուցիչները ցածր էին նշանակում ձեռագիրը մեր։ Որքան էլ Վիգենի ձեռագիրն անվերծանելի է, միևնույնն է, խմբում հենց նրա տետրերն են ուղեցույց գործնական պարապմունքների համար։ Սուֆլյորը կարելի է կարդալ, բայց քո ձեռագիրը չի կարելի կարդալ։ Մի ամբողջ գիտություն է ապացուցել, որ մարդու ձեռագիրը բնավորության գծերը խառնվածքը անհատականությունն է արտացոլում։ Ձեռագրաբանության գրաֆոլոգիայի այբուբենի հեղինակը ֆրանսիացի Աբատ Միշոնն է։ 19-րդ դարից ձեռագիրը վերածվել է մարդու մասին տվյալների շտեմարանի։ Գեղեցիկ ձեռագիրը դեռ չի խոսում նրա գեղեցիկ բնավորության գծերի մասին։ Հաճախ մարդիկ Շինելի Հայտնի Ակակևիչի նման գեղեցիկ գրում են հաճույք զգալու համար։ Հոգեբանության ուղղությունն արդեն 3 տասնամյակ Էլդագրինն է տնտղել, թեք ուղիղ մեծ ու փոքր վերև ներքև գրողներին 5 մատի պես ճանաչում է։ Իտալացիները այսօր նույնիսկ մտածում են, որ ձեռագրով կարելի է տեսնել հիվանդությունը, որը ունի մարդը, ինչպես կավարկվի, կապակինվի, թե կմահանա։ Աջուձախ հակամարտությունն ավարտված է նաև ուսուցիչների հորդորով, աջ թե ձախ ձախլիկներն այժմ միայն ձախով են գրում, տատիկների քանոններն էլ դրա համար վաղուց նրանց ձեռքերին չեն իջնում, հատուկ նրանց համար օրացույցում տարվա 1 օրն է նույնիսկ կարմրել։ Եթե երեխան ձախով գրում է և ձախով մտածում է, դա ինձ թվում է կրկնակիորեն ավելի նպաստում է զարգացման։ Ձախլիկները մեծամասնություն են բոլոր դասարաններում, Ընկեր Սարգսյան իր ձախլիկներին չի ստիպում աչով գրել, դա կկաշկանդի կնեղի նրանց, չէ՞ որ այդ երեխաներն օժտված են մաթեմատիկական ուժեղ տրամաբանությամբ։ Ուրեմն ես չեմ կարողանա գրել, որտև ես շատ եմ փորձել տանը աչով գրել, գեղեցիկ չի ստացվում։ Իսպանսկայ նավելը Զալատովա վեկա։ Հայելուցային կողմ Արմենը ոչ միայն վերնագիր, այլև հաստափոր գիրք կարող է կարդալ։ Ուսանողական տարիներին ինքն էլ չհասկացավ, ինչպես սպիտակ թղթի վրա երկու ձեռքն էլ միաժամանակ սահեցին։ Բացառիկ օժտվածություն է լսել է աշխարհում, միլիոնից մեկն է տառերը թվերը աչից ձախ ու շրջված միանգամից երկու ձեռքով գրում։ Ձախով ես գրում եմ միայն թարս, նույն ձեռագրով, ինչ որ աչով եմ գրում։ Ընդհանրապես տարբերություն չկա։ Կարդում եմ թարս, մեքենան վարելուց հետևը ինչ կատարվում է, միանգամից միաժամանակ կարդում։ Եզակին ու թանգարանային այստեղ միայն Արմենի գլխի վայր շրջված մտքերը հանում գումարումները չեն, անգարում կայանած ինքնաթիռներն են նրա ձեռքի գործն ու հոբին են։ Հիմա այս ինքնաթիռը Արմավայի ավիապարկում չկա, իլ 86-ն է։ Արմեն Կարապետյանն Արամ Խաչատրյանի մոտ ազգականներից է, հնարավոր է երաժշտական թաքնված տաղանդն էլ ի վերջո արթնանա։ Մայա Խաչատրյան, Կարեն Գրիգորյան, Տիգրան Բաբայան, Առաջին լրատվական։ Սա այս թողարկման վերջին տեսանյութն էր, ինչպես կզարգանան իրադարձությունները, կիմանաք առաջինի եթերից։